Բարձրացեք։ Իմ անունը Սարգիս Սարգսյանն է եւ իմ մասին գիտեն արդեն։ Ես ելեմ ծեծված սելենումի թեմաներով կխոսեմ այսօր, մի քիչ ավելի advanced։ Մի երկու խոսք թոքի մասին։ Այս թոքը իրականում ես արդեն ինձ ներկայացրել եմ սելենումի official conference-ի ժամանակ Հնդկաստանում ու ինքը համարվում է advanced topic։ Ու եթե ինչ որ զգաք, մի քիչ շատ եմ խորանում, շատ աբարթանում, թեման կարանք ամեն պահի փոխենք, հա։ Ու եթե ինչ որ հարցեր ունեք automation QA-ից, quality assurance-ից, quality assurance-ից, testing-ից, կարաք նաև switch ունեք այդ թեմաների մեջ, ավելի հետաքրքիր ու ավելի discussion-ը ավելի զարգացնելու համար։ Երևի բոլորդ լսել եք, հա, Selenium-ի մասին։ Selenium-ը սպայն ամենատրենդային web application web application տեստանելու tool-երից մեկն է։ Ու եթե միջև հիմա չեք լսել, կհիշեք, որ առաջին անգամ լսել եք ստեղ։ Այսօր կխոսանք մի թեթև Okay. Introduction կխոսանք page object pattern-ից, ընդհանրապես waiting-ի մասին կխոսանք Selenium-ում, կխոսանք loadable component-ի ու slow loadable component pattern-երից։ Ու ես մի կտոր միշտ իմ թոքերի մեջ դնում եմ, ինքը ավելի շատ global automation-ի failure-ների մասին եմ խոսում, հա։ Մեկ էլ վերջում փորձում ժամանակ թողել question answer-ների համար, բայց ցանկացած բաղադրիչ եթե ընթացքում հարցեր ունենաք, ավելի լավ ընդհատեք, հարցին պատասխանեմ նոր առաջ գնամ, որ հետո չմոռանանք։ Դեմոներ արինելու, դեմոները public դրված են իմ GitHub-ի profile-ում, ցանկացած ժամանակ կարող եք մտնել նայեք, ցանկացած հարցերի դեպքում կարող եք գրել։ Ու դեմոները բոլոր Java-ով են գրված, այն ինչ որ խոսում ենք մենք Java-ից, նույնը կարող եք նույն ձև implement անեք C#-ում ու ուրիշ strongly typed language-ներում։ Մեծամասնությունը ինչի մասին խոսում ենք, նաև կարող եք implement անեք Ruby, Python, or Perl։ Դեմոներում օգտագործել ենք Maven, մեր Java project-ը compile անելու համար, որպես test runner կօգտագործենք TestNG, ու բնականաբար Selenium-ը կօգտագործենք։ Լսել եք page pattern-ի մասին ընդհանրապես, հա։ Նորություն չեմ ասի, հա։ Page pattern-ը ինքը ամենատարածված pattern-ն է Selenium suite սարքելու համար, որը որ մի երկու բառով ասած, հա, անում ենք page pattern-ը օգտագործում ենք duplication-ից խուսափելու համար, ընդհանրապես իրան ավելի maintainable սարքելու համար։ Page pattern-ով սարքված application-ներում ավելի հեշտ է ինչ-որ բան փոխել, քան նախկինում, որ օգտագործում են, հա։ Page pattern-ում իրականում ամեն edge, հա, application-ում ինքը իրանից ներկայացնում է մի հատ object, ու այդ օբյեկտին, ասենք, օբյեկտների մեջ switching կար, ասենք, մի օբյեկտը կարա վերադարձնի մյուսը, ու այս սրանով մենք հարց ենք լուծում ավելի շատ navigation, հա, մի edge-ից մյուսը տեղափոխվելու ու մեկ շունելու, որ մենք իրականում տեղափոխվել ենք ճիշտ edge ու շարունակես testing-ը։ Ու edge-երը սովորաբար կարան լինեն, ասենք, home page, login page, registration page, ու կախված application-ից կարան տարբերվեն։ Ու իրանք ամեն մի edge-ը իր service-ը ունի, որոնք արտացոլվում են method-ների տեսքով, հա, ասենք login page-ում կարող լինի հենց login լինել այս username-ը ու password-ով, ու այդ method-ը որպես service ծառայի, որպեսզի application UI-ից login լինենք։ Այս մասին խոսացի, ուշ հետ տվեցի։ Ինչա մեզ տալիս page pattern-ը, հա, ինքը հիմնականում promote-ը անում duplication-ի իջացնել, հա, որ կոդը անդա duplicate չանենք ու սովորաբար գրենք մի տեղում, ու page pattern-ի ամենա main գետերից մեկը այն է, որ class selector-ները, որը որ element-ներին գետ ենք անում ենք UI-ից, դրանց այդ selector-ները պետքա գրվեն մի տեղում մի page-ի մեջ։ Այսինքն երկրորդ անգամ իրան չպետք է գրեն, եթե երկրորդ անգամ գրում ենք, ուրեմն page pattern-ը ճիշտ չենք օգտագործում։ Սա մեզ ինչա թույլ տալիս, եթե օրինակ developer-ը փոխում է ինչ-որ class selector, հա, որը effect-ն անում մեր տեստերին, այս դեպքում մենք ընդհանրը միտեղ փոխելով ֆիքսում ենք այդ բոլոր տեստերը։ Եթե մենք փորձենք կրկնել, այսինքն քան տեղ գրել ենք, պետք է այդքան տեղով անցնել ու այդքան փոխել,
տեստերը ավելի կարդացով են, հա, ավելի հեշտ է կարդալ տեստը, որը որ օգնում է նաև մեյնթեյն անել ավելի հեշտ։ Page object-ը այդ փխրուն տեստերը ավելի կոնստանտ է սարքում, որովհետև իրեն common method-ներով է օգտագործվում, ու դե maintainability-ի մասին խոսացինք, ավելի հեշտ է maintain անել, ավելի հեշտ է ինչ-որ բան փոխել։ Ստեղ այդ UI change-ը ավելի է հեշտանում, որի մասին խոսեցինք, ու այն որ ամեն page-ի մի հատ instance-ա ու այդ edge-ի հետ կարաս ամեն ինչ անես, որպես instance իր service-ը օգտագործելով, ինքը ամեն ինչ արագացնում է։ Ոնց է ընդհանրապես, հա, կազմակերպված այդ ամեն ինչը, հա, ամեն edge ինքը define-ը արվում որպես class, հա, մի հատ class-ը բացում այդ edge բոլոր method-ները լցվում է տեղ, ամեն action լինում է որպես method այդ class-ի մեջ, տեղ կատարվում, տեղ գրում ես բոլոր n action-ները, որոնք որ կարաս այդ page-ից անես։ Ամեն method կարա վերադարձնի նոր page, հա, new անելով, որով որ այդ switching-ն է edge-երի մեջ in between page-ը, հա, տեղափոխվել մի page-ից մյուս page-ն, ու տեստերը խոսում են մենակ page object-ի class-երի հետ, այսինքն տեստից մենք visibility չպետք ունենանք web driver-ի method-ներին, հա, դրա մասին մի քիչ ավելուշ ծագրով ցույց կտանք, ու page object-ները իրանք խոսում են մենակ base page-ի հետ։ Այս ամենը ավելի նոր base object-ը խոսում է միայն driver-ի հետ։ Այս ամենը ավելի լավ պատկերացնելու համար, հա, կարանք նայենք այս դիագրամը, որը որ basics է, հա, առանց page object pattern-ի structure-ն է, որը իրանից ներկայացնում է web application-ը, որը մենք տեսնենք անում, որը որ բացում ենք բնականաբար browser-ում, Selenium-ը կպածա browser-ն են, հա, քանի որ ինքը remote driver-ը, այսինքն ինքը ինքը remote աշխատացնում է մեր browser-ը։ Այստեղ ունենք test case-եր, որոնք խոսում են Selenium-ի հետ, ու վերջնական test-ը run-ից հետո ինչ-որ report են տալի մեզ, թե իրանք ինչ են արել ու result-ը տեսնում ենք։ Page object-ի օգտագործելով մենք ստանում ենք հետևյալ տեսարանը, հա։ Selenium-ը անցնում է ստեղ, ու տեստից երբեք մենք visibility չենք ունենում Selenium-ին, որովհետև այս պարագայում արդեն duplication ենք շատացնել։ Բոլոր տեստերը խոսում են page object-ների հետ, իսկ page object-ը խոսում է Selenium-ի հետ, ու այդ բոլոր action-ները կատարում է page object-ը։ Իսկ ի page object-ի method-ներից ու մենք տեստերից կանչում ենք page object-ի method-ները, որպեսզի ավելի կարդացվող լինի մեր տեստերը ու այդ maintainability-ն ավելի բարձրանա։ Ստեղ մի հատ նաև ուրիշ level-ը ենք ավելացնում, որը base object-ն է, base page-ն է։ Base page-ը հիմնականում են common բաները, օրինակ Selenium-ը ունի get URL method-ը, հա, որ վերադարձնում է այդ բացված edge URL-ը։ Եթե մենք պետքա թե override անենք մեր համար, սարքենք մի հատ test method, որը մեր application specific է, օրինակ dynamic մենք create ենք անում այդ URL-ները, որտեղ որ object-ի ID-ն է դրվում, կարանք override անենք ստեղ, սարքենք մեր application specific get URL, ու ինքը հասանելի է լինի բոլոր page object-ներին։ Նու մի քիչ հետո որ loadable component-ի մասին խոսանք, այստեղ ավելի մանրամաս usage-ներ կասեմ, թե base page-ը որտեղ կարա օգտագործվի։ Ավելի պատկերավոր ներկայացնելու համար architecture-ը ոնց է, architecture-ն ոնց է ընդհանրապես Selenium-ում, best practices-ը Selenium web application տեսնանելու համար, ինձ layer-ները մամ, հա, ամենավերևում Selenium տեսնա, դրանից ներքև մեր framework-ն է, որը այդպես page object-ներն են, base class-ով, Selenium driver-ն է, ու browser-ն է, որտեղ որ մենք տեստ ենք անում։ Ստեղ ամենակարևորը, որ ես դիագրամը ես սիրում եմ ու միշտ ցույց եմ տալի, որ պետք է հիշել, որ ամեն layer-ստեղ կարա խոսա մենակ իր հարևանների հետ։ Իրար միջև, այսինքն իրարից չեն կարա թռնենք, այսինքն այս Selenium-ը չի կարա տեստ մի անգամից մտնի։ Որպեսզի տեստը խոսա Selenium-ի հետ, պետք է խոսա page object-ի հետ, page object-ը Selenium-ի հետ։ Եթե մենք ստեղ ինչ-որ բան բաց թողեցինք, այն նշանակում է մենք արդեն խախտում ենք page object-ի կլասիկ կանոնները։
Ну, սա իդեալական պարագայում է մասում, ցանկացած պարագայում մեկ-մեկ խախտում ենք, հա, մենք էլ ենք, ասենք, տեսնում ես ավելի մի էջ կոդ գրելու համար, եթե կարամ երկու տող գրեմ, ինչ որ մեկ-մեկ կարանք ինչ որ շեղվենք այդ բանից, բայց սա կլասիկան է ու փորձում ենք միշտ ձգտենք դեպի տեղ։ Իրականում տեսքը, եթե intelligence-ը package-ները ցույց տալու համար ավելի visible լինելու համար, տեսքը մոտավոր սենց է լինում, հա, package-ի։ Օրինակ, այս package-ում երկու հատ test class կա, հա, ստեղ ունենք page object-ները, ունենք այդ base object ասվածը, որտեղ որ override-ն կամ սերեն մի այն method-ները, որոնք մեզ պետք են, ու ունենք այն page-երը, որոնք մենք օգտագործում ենք, հա։ Այս օրինակը, որը որ գրել եմ ու հասանելի է GitHub-ում, տեստանում GitHub login լինելը։ Ու իրական քանի որ live environment-ի վրա եմ ինչ որ բաներ տեստինգ արել, մենք տեստ եմ անում, որ սխալ user password-ով login չլինում GitHub։ Համար ճշտի դեպքում դու մի 3 անգամ փորձից հետո ինքը տպը մեզ դուս կգցի էլի, որ IP-ն բլոկ կանի։ Ուստեղ ունենք setup section, որտեղ որ հիմնականում այդ setup-ing-ի, ասենք, driver setup անելու method-ներն է գրած, այդ արդեն կախված ինչ application-ն եք տեսնանում։ Մի քիչ ավելի կխորանանք տեստի մեջ։ Այս տեսքը ունի հասկանալի է կոդը, ինչ որ եթե հարցեր լինի, կարանք կանգնենք, քննարկենք։ Սա մեր այդ իմ ասած base object-ն է, հա, որ այդ page object-ները սրան ժառանգում են։ Ստեղ օրինակ open page-ը բոլոր page object-ները հիմնականում ունեն, ստեղ որպես օրինակ ես ստեղծել եմ մի հատ method, հա, որը որ page factory-ով ինի տանում այդ page-ի բոլոր element-ները ու մեզ վերադարձնում է այդ page-ը։ Ու եթե ցանկացած page object ժառանգեց սրանից, ինքը հասանելիություն ունենում այս method-ին, նույն get page url method-ին կամ просто open method-ին, որը որ կոնկրետ url-ը բացում է։ Այստեղ մնացած շարունակություններն ա, որտեղ կու type անելու, հա, type անել, click անել, element երևում ա թե չի երևում եւ այլն, այստեղ էլի այդ method-ներն ա, որոնք որ ես override եմ արել selen web driver-ի method-ները, որը որ ավելի specific լինի։ Նույն իրականում այստեղ շատ simple overriding ա, կարա լինի ավելի բարձրացված application-ից ելնելու, հա, այստեղ կարա waiting-ներ ավելանա եւ այլն։ Selenium-ի setup-ը իրականում այդտեղ էլի շատ simple տարբերակն է, որը որ ստուգում է, եթե driver-ը ի սկզբանե null-ա, նոր driver-ը սարքի նոր վերադարձնի։ Ու base test ունենք, որը որ driver-ը close-ն անում, clean-up անում իր հետևից։ Նույնը կարա նաև ինքը before class-ն ունենա, որը setup-ing-ը օգնի, հա։ Բոլոր տեստերը ժառանգում են Selenium base test-ից ու բոլորը ունենում են այս method-ը իրանց test-ից հետո, այսինքն ցանկացած class-ի test-ը run լինելուց հետո ինքը մտնում է macro-ը, հա, հետևից, որպեսզի browser-ները բաց չմնան instance-ում։ Ու test-ը page object pattern, եթե օգտագործելով test գրենք, մոտավորապես այս տեսքը կունենա։ Ինձ թվում է ինքը կարդալով կարող հասկանանք ինչ անում։ Մենք մի հատ բացում ենք մի հատ GitHub homepage-ը, ու գնում ենք դեպի login page, որոնտեղ link-ը կա click անում, եթե չի փոխվել այն վաղտվանից։ Login page-ում username-ը password-ը գրում, հա, գրում է user ու password, որը բնականաբար չկա, ու այստեղ ստուգում է, որ error message-ը երևում է ու ճիշտ message-ը ցույց տալիս, հա, incorrect username or password։ Սա մի հատ simple test է, որը օգտագործում է test engine-ի annotation-ները ու գրված է page objects pattern-ով։ Այս սպասելը, հա, ամենա ցավոտ թեմաներից է, հա, Selenium-ում, որ անթա տեստերը թույլ են, հա, fail են լինում, pass են լինում, ոչ մեկ չգիտի ինչ ցա, ու սովորաբար ունենում ենք waiting-ի խնդիր, այսինքն action-ից հետո այդ action-ը իրականացվեց թե չէ։ Waiting-ի տարբեր մեթոդներ կա, հա, գլոբալ 3 մեթոդի մասին կխոսանք։ Մենք okay, առաջին տարբերակը, որ application-ը պետք է սպասի, մինչև որ transaction-ը լինի, երկրորդ տարբերակը, որը waiting-ն է,
ծրագրավորման լեզվի մակարդակում, այսինքն սլիփ անել, որը որ խոր չի տրվում։ Այսինքն եթե մենք ինչ որտեղ սլիփ ենք անում, ուրեմն պրոբլեմ ունենք։ Էլի սա իդեալական պայմաններում եմ ասում, բայց երբեմն օրինակ drag and drop-ից հետո սպասել դու ոչ մի identifier չունես ինքը երբ հավերժանալու, ու մեր մոտավոր 8000 տեստերի մեջ մենք ունենք այս մի քանի հատ սլիփ օգտագործած, որը որ ուրիշ տարբերակ լուծում չկա, հա։ Այդ action-ը ոչ մի ձև մենք չենք կարող իմանանք ոնց է վերջացել։ Բայց եթե ամեն action-ից հետո մենք սլիփ ենք օգտագործում, դա արդեն խնդիր է, որովհետև suite-ը ծանրանում է ավելի երկար, նույնիսկ global arm-ով մեր տեստերը ինչքան կարճ տևեն, այնքան էժան ալնելու, cloud-ում run անել եւ maintain անել։ Մենք հիմնականում Selenium-ների մեջ պետքա սպասենք այնքան, ինչքան որ պետքա։ Իսկ սլիփի ժամանակ սպասում ենք մենք ֆիքսված ժամանակ, հա, կարող է մի 10 միլիսեկունդից action-ը բացել, բայց մենք մի վարքյան սպասենք։ Selenium-ը առաջարկում է 3 տարբերակ սպասելու. Implicit wait, explicit wait and fluent wait։ Հիմա արագ 3-ի տարբերություններն էլ ասենք։ Implicit wait-ը ինքը աշխատում է ամեն էլեմենտ գետ հանելուց հետո։ Պետքա պետքի ինքը այդ ինչ որ ինտերֆաս սպասելու է։ Ինքը անդոկումենտի դա, որը որ հուշում է արդեն իսկ որ web driver գրողները խոր չեն տալի դա օգտագործել ու ինֆորմացիա մեզ չեն տալիս դրա մասին, ոնց կարելի է ասենք ընդվաստ օգտագործել։ Ինքը աշխատում է driver-ի side, ոչ թե մեր upgrade suite-ի side-ում աշխատում ու աշխատում է մենակ էլեմենտները փնտրելու մեթոդների վրա, երբ որ գետ է ստանում էլեմենտը, ու վերադարձնում է մեզ գտնված էլեմենտը կամ timeout exception։ Ինքը միշտ պետքա բան timeout ունենա, հա, այսինքն եթե մեզ պետքա ստուգել, որ այդ էլեմենտը edge-ում չի, ինքը timeout-ի չափ սպասելու է։ Եթե մեզ պետքա ստուգել, որ ասենք login button-ը այս բան չկա, մենք իրան ունենք 10 վայրկյան timeout, ինքը 10 վայրկյան սպասելու է, եթե տեսնի, որ չկա, նոր մեզ ասելու է չկա։ Իսկ զբան ինքը չկար հասկանա, կա թե չկա։ Ու ինքը customizable չի ու global timeout-ը դու, այսինքն չի կարա ասեք, այս page-ի համար, օրինակ, այս page-ը դանդաղ page-ա, այստեղ 10 վայրկյան սպասի, մնացած այստեղ 5 վայրկյան սպասի։ Չկա global ընդհանուր suite-ի համար, ինքը դրվում է ու best practice-ը իրան չօգտագործելն է։ Չէ, պետքա set անենք։ Այսինքն set պետքա արվի։ Եթե driver manage timeout, explicit wait timeout set չես անում, ինքը չկա։ Հա, ինքը 0 է։ Selenium 3-ում չկա։ Կարող է 2-ում կա, ես այդքան չեմ խորացել տեղ, հա։ Բայց մինչև որ չես դնում սա, ինքը պետք է Selenium 3-ում տենցա, որ եթե դրած չի timeout-ը, ինքը չկա։ Հաջորդը explicit wait-ն է, որը որ ավելի document-ի դա, այսինքն հետևաբար խորհուրդ են տալի, որ օգտագործենք։ Այս մեթոդը ինչ է անում, ինքը 500 միլիսեկունդը մեկ page-ին request-ը անում, ասում է կա էլեմենտը, ասում է չկա, 500 միլիվարկյան էլի սպասում, կա էլեմենտը, ու հենց լինում է ինքը սյո կանգնում է, այլ այդ երկար ժամանակ չունի սպասելու, հա։ Ինքը աշխատում է ավելի local side-ում, այսինքն աշխատում է մեր կոդի level-ում, իրան կարաս փոխանցես ցանկացած condition, ասենք սպասի այնքան, մինչև, չգիտեմ, գույնը փոխվի էլեմենտի, սպասի այնքան, մինչև edge-ում ինչ-որ բան հայտնվի կամ չհայտ կամ edge-ից hide-ն ինչ-որ բան։ Ինքը վերադարձնում է success, որը որ ասենք սպասելուց հետո այդ action-ը իրականացվել է, կամ տալիս է timeout error, որ այդ action-ը տենց է չեղավ։ Ինքը եթե էլեմենտը չկա, հա, կարաս իրան ասես ենք catch անես իր exception-ը, ասես false վերադարձու, երբ որ չես գտնում։ Customize կարանք անենք ցանկացած բարագայում, ստեղ ավելի customization-ի մասին կարանք խոսենք, հա, ստեղ այդ fluent wait-ի օրինակ է գրված, որ ինքը իրական web driver-ն ասում է սպասի այնքան, մինչև այս condition-ը true դառնա, ուստեղ դու կարող define անեք timeout-ը։ Այս պարագայում ամեն page-ի համար կարող եք տարբեր timeout-ներ տակ, հա, եթե դες պետքա 10 վայրկյան այս page-ի համար, 30 վայրկյան մյուս page-ի համար, ստեղ կարող եք տարբեր արժեքներ տակ, ու ինքը տարբեր edge-երի համար timeout-ը տարբեր կլինի։ Ու ստեղ is element display-ը օրինակ օգտագործվում է, ասում ենք, եթե այս սպասեցիր ու element-ը եղավ, մեզ true կտա, եթե հակառակ դեպքում կտա false։
Եթե որ element-ը չնի, հա, այդ customization-ի մասն է, էլի, օրինակ այստեղ։ Ու ունենք fluent weight-ը, fluent weight-ը ինքը explicit weight-ին շատ նման է, ինքը ուղղակի ավելի customizable-ը։ Այստեղ timeout-ները կարակտաժը տակ ինչ չափման միավորով աշխատի, իրանք այնտեղ fluent weight-ում ինքը 500 millisecond էր, հա, դուք կարակտակ ինքը ունեք performance issue լուծելու համար, ասենք դուք գիտեք, որ 500 millisecond-ը շատ քիչ է, ուզում եք մի վարկյան տակ այդ polling-ը կարակտակ քանի ինչքան ժամանակ մեկա ու exception catch-անելը միանգամից այդտեղ կարակ, ասենք անենք, եթե nostalgia element-ը ignore արա ու մեզ false վերադարձա, այսինքն այդ MI customization-ի կարիքը չկա։ Ոստեղ արդեն իր setup-ն է, որը որ պետք է այս sense գրվի, հա, որ ինքը override on method apply method-ը ասում է աշխատել։ Բեթերից ինչ որ հարց։ Loadable component-ի մասին ինչ որ մեկ լսել է։ Loadable component-ը մտելա Selenium 2-ում։ Ինքը շատ մեծ գխացավանքից ազատում է ինքանով, որ ամեն անգամ page object-ը սարքելուց, հա, այնտեղ override-ը կան երկու մեթոդ, is loaded ու load, ու ինքը հնարավորություն է տալիս մեկ շուրնը, որ տես page-ը load-ը աղեն մինչև վերջ, նոր շարունակում է տեստը։ Հա, սովորաբար Selenium-ը առանց loadable component-ի երբ է ձեզ վերադարձնում օբյեկտը, հա, ասենք 10 get, driver get, google.com, ինքը այս network-ը ավարտվեց աշխատանքը, ինքը վերադարձվում է։ Բայց ժամանակի ընթացքում դա արդեն չես կարող օգտագործել, որտեղ ներկա Ajax caller, ներկա JS-ով գրած լիքը բաներ, որոնք որ network-ից դուրս են, հա, load-ում։ Ու սովորաբար edge-ը բացվում է, ինքը ասում է բացա, բայց ուզում ես ինչ-որ բան անես, ու չկա այդ էլեմենտները։ Ինքը այդ հիմնական խնդիրն է լուծելու, ինքը շատ հեշտ է օգտագործելը ու իր բացասական կողմը այն է, որ սովորաբար մարդիկ ասում են, որ պետքա ամեն անգամ այդ երկու մեթոդը պետքա պետքի override անել, որպեսզի հասկանան։ Իմ տարբերակով, որ ես առաջարկում եմ օգտագործել, հա, base object object-ում դուք կարող եք արդեն իսկ override անեք ու ամենահեշտ տարբերակը այն է, որ ասեք ինձ վերադարձրու n page-ը, երբ որ URL-ը հավասարվում է expected URL-ին։ Մինչև URL-ը չֆիքսվի, ինքը ձեզ edge-ը չի վերադարձնի։ Բայց ինքը 100% լուծում չի, ու եթե ունեք specific edge-եր, որտեղ որ Ajax-ն ու Angular-ը շատ է, պետք է անպայման իրանց համար override անել, որպեսզի ինքը ճիշտ աշխատի։ Շատ օրինակ այս page-ում, հա, GitHub-ի login page-ում այս մեթոդը ավելացնեմ, override եմ արել ու ասում edge-ը ինձ մենակ վերադարձրու այն ժամանակ, երբ որ login այս input-ը, հա, երբ որ ինքը visible-ա ու clickable-ա։ Այդ նշանակում, որ ես արդեն կարամ գնամ, click անեմ, արդեն ինքը երևում է ու ինքը ինձից click-ը ընդունում, այսինքն ես կարամ գնամ type անեմ, հանգիստ գրեմ ու առաջ գնամ։ Ոնց պետք է օգտագործել։ Իրականում այդ օրինակի մեջ ես custom loadable component եմ սարքել, որպեսզի նաև օգնենք այն մարդին, ովքեր C# օգտագործում ու իրանք թարգմանեն այդ կոդը, բայց մենակ Java-ի lib-ը ունի built-in loadable component class-ը, ու դու կարաս միանգամից ժառանգես, եթե օգտագործում ես ուրիշ լեզու, պետք է անպայման իր այդ կոդը թարգմանեք ու ձեր մոտ այդ class-ը սարքեք։ Ուստեղ խոսում այն մասին, որ load is loaded method-ները override անելա պետք։ Այստեղ մի քիչ ավելի մանրամասն եմ գրել, որպեսզի presentation-ից հետո իրան share կանեմ, եթե ինչ-որ բաներ գնամ, տեքստի մեջ իմ բոլոր ասացները կան էլի հիմնականում։ Ինքը շատ simple-ա, հա, այս loadable component-ի class-նա, կամ կարաք, եթե ձեզ բավարարում է այդքանը միանգամից ձեր page-ը implement անեք սրանից, կամ կարաք մի հատ նոր class սարքեք, հա, custom loadable component սարքեք ու սրան մեջ ինչ-որ բաներ ավելացնեք։ Հիմնական կոնկրետ մենք workfront-ում իրան ավելացրել ենք առանձին, ու ստեղ catch ենք հայել համապատասխան exception-ները ու վերադարձում ենք ճիշտ error readable message-ներ, որ հետագայում ավելի հեշտ լինի իրանց maintain անել։ Ստեղ այդ load ու is loaded method-ներն օրինակա, հա, ստեղ մի փոքր շեղվում եմ, ավելի գնում եմ waiting-ին,
Եթե Java-ից տեղյակ եք եւ լսել եք invocation chain pattern-ի մասին, այստեղ եւի հարց կառաջանա, եթե ուշադրին նայեք, թե ոնց է գրվել այս waiting-ը, հա? Իրականում այստեղ սպասում ենք այնքան, մինչեւ որ այս էլեմենտը գնա UI-ից, այսինքն login-ից հետո իրանք պետք է գնան ու այդ element-ը պետք է փոխվի ու waiting-ի համար գլխացավանքից ազատվելու համար կարող եք ունենալ մի հատ class, որը որ գրված է invocation chain pattern-ով ու ունենակ sense method-ներ, հա, is element visible, is element clickable, is element color true, is չգիտեմ URL correct ու լիքը տես մեթոդներ ունենակ waiting-ի շատ global, որպեսզի սպասելու համար դուք ուղղակի իրան կանչեք, հա, ոնց որ ես այդտեղ այստեղ ոնց որ անում եմ, հա, փոխարեն անես new web wait, new web driver wait եւ այլն եւ այլն, արդեն դուք պատրաստի մեթոդները ունեն են ստեղ, քանի որ explicit wait-ը 10 վայրկյան, բայց սրանք customizable են, այսինքն կարող ցածր դնենք, բարձր դնենք, այդ էական չէ, էլի ու դա ասենք is element visibility timeout կարա ուրիշ լինի, այն մեկ ուրիշ լինի, որը որ հեշտացնում է գործը։ Օրինակ մենք հիմնականում շատ օգտագործում ենք օրինակ is URL changed, հա, սպասի այնքան միջով URL-ը փոխվի, դե մի քիչ շատ էս դնում, որովհետև ցտեկ ինքը պիտի load-ի pages page պիտի գնա նոր, որ շատ timeout չգցի։ Համանավան, երբ որ ասենք acceptance test են գրում ու իրան run ենք անում live environment-ի վրա, ու նախ միշտ time-ի խնդիր ենք ունենում, էլի ինտերնետով աշխատում։ Is loaded-ը ստեղ ավելի կոնկրետ, ավելի մեծ այդ նույն invocation chain pattern-ով գրած է, ու ստեղ ցանկացած բան կարա լինի։ Ստեղ որպեսի ամեն page implement, ամեն page extension-ի loadable component-ից կարելի է միանգամից page object-ը extend անել loadable component-ից ու հետագայում երբ որ բոլոր page-երը ընդհանրումա որ պետք է ժառանգեն base object page-ից, իրանք արդեն կունենան այս մեթոդները, հա, ու հենց page best page object-ից ժառանգեցինք, մենք պարտավոր ենք implement անել, override անել երկու մեթոդները։ Okay, այստեղ այդ customization-ի մասին, որ սկզբից ասում եմ, այսպես թե օրինակ ավելացել եմ ինչ-որ timeout-ներ, որպեսզի մի տեղից փոխվի ու error-ը catch անել, ուստեղ գրել այն error message-ը, որը որ մեր application-ի համար հարմար է ու ավելի ինֆորմատիվ է։ Մի հատ էլ բուջուր բան էլ ունի այս loadable component-ը, կոչվում է slow loadable component։ Ինքը ավելի շատ բուջուր section-երի համար է, հա, iframe, guyframe մեջ ինչ-որ բան պետք է սպասենք, նույն լոգիկայով ամեն ինչ կատարվում, ոչ մի տենց բանով չի տարբերվում, միակ բանն այն է, որ ինքը ոչ թե page-ն է սպասում, այլ սպասում է կոնկրետ section-ի այդ page-ում։ Ինքը էլի ունի is loaded, loaded method-ները, ու ինքը ստանում է clock, որով ինքը հաշվում է, թե ժամանակային առումով ինչ միավորներով պետք է չափի, ու timeout-ն էլի ստանում։ Այստեղ էլ implementation-ը միակ տարբերությունն է, որ պետք է իրան system clock մի հատ նյուանենք ու այդ ժամանակային միավոր իրան տանք, թե ինքը քանի շագով մի վարկյանով սպասի, հա, որովհետև ինքը հարցում է, չէ՞, եղավ, նորից չեղավ, եղավ, չեղավ։ Դրա համար էս էլ այդ քայլն է, ժամանակային քայլն է։ Ինչ որ հարցեր, հետաքրքիր էր, հետաքրքիր չէր։ Եվ շատ նոր բաներ եմ ասում, հա։ Ահա։ Հեշտ չէ հարց տալ համար պետքա ջան գործ ադրեն մի քիչ։ Ռաս։ Ենթադրենք ունենք login page։ Ահա։ Ու sense tenets այդ element-երին մենք wait անելու ենք, չէ՞, test-ի մեջ։ Ահա։ Ասենք login-ն ու password-ը։ Ահա։ Իմաստը ո՞րն է մատել այդ loadable component-ը օգտագործել։ Դե որպես օրինակ եմ ես տվել այդ page-երին, այդ element-երին սпасել։ Դու կարաս այդտեղ 10 ցանկացած condition, որ քո մտքով կանցնի, օրինակ 10 logo ներևում է, ուրեմն ենթադրումա որ page-ը load-ված է, ու արդեն գնաս login-ի action-ը անես։ Այստեղ ուղղակի այդ GitHub-ի page-ում ինչ որի մաշկի դեմ եղել է, ասեմ դրան սպասի։ Նույն ձև կարաս ասենք JavaScript code-ը վերցնես, հա, մենք կարանք
web driver-ով execute JavaScript-ն անենք, ու մի հատ նեջ JavaScript-ը, որը աշխատացնելուց մենակ true-ը վերադարձնում այն ժամանակ, երբ որ այդ section-ը load-ացա, դու կարաս is loaded image execute անես այդ JavaScript-ը, սպասես այնքան, մինչև ինքը true վերադարձնի ու դու նոր առաջ անցնես։ Այսինքն, տեղ ոնց որ wait-ի explicit wait-ի մեջ ոնց է, որ ցանկացած condition կարաս տաս։ Նույն ցանկացած condition կարաս տաս ներ։ Այդ random ինչ-որ condition-ներ, որ ես որոշել եմ։ Այո, ուզում ասեմ, բայց այդ նույն condition-ը կարաս տաս քո page object-ի մեթոդների մեջ, չէ՞։ Սա ցանկացած դու սպասելու ես, որ էլեմենտը կա, նոր manipulate անես իրան։ Տարբերություն, այսինքն, դեռ global ցիկ ինչքան, հա, ինչքանով օգտագործում ես, էլի, ինչ է տալիս ավել։ Ինքը տալիս է մեզ վստահություն, մենք շուտ ենք լինում, մենք վստահ ենք լինում, որ test page-ը load-վել է։ Որովհետև ստեղ մի քիչ ինдивиդուալ է հարցի մոտեցում, եթե դու ուզում ես ամեն weight, ասենք ամեն անգամ դու element-ը վերցնելուց իրան weight անես, կարաս ամեն անգամ weight անես կամ global ասես ինձ page-ը վերադարձում ենակ այն ժամանակ, որ այս element-ը կա, որովհետև իմ ամեն ինչ այդ element-ից է կախված, ու դա լինում է միտեղ, իսկ լինում է ամեն element-ը get անել։ Ու արդեն ընդրուսյան հարցը։ Սովորաբար օրինակ workfront-ում ոնց է արած, այդ is loaded-ը միշտ ստուգում է, որ URL-ը ճիշտ է։ Ու URL-ը ճշտությունը ինքը ստուգում է, ասենք, եթե task-ը, ասում է, տես, որ task/object-id-ն կա, ու նոր գնա առաջ, բայց ինքը այդքան էլ 100% ավելի չի, բայց ինչ որ բան ստուգի ստուգում է միջի page-ը վերադարձնելու համար։ Հա, կարողոշման load չի եղա, ասենք։ Հա, կարողոշման load չի եղա։ Եթե ուզում ես ավելի կոնկրետանաս, իր այդ ժառանգած class-ում արդեն is loaded-ը override-ը սանում, արդեն ասում ես ss ստուգի, ns ստուգի, ns ստուգի, էլի։ Ուրիշ։ Ուրիշ հարց էս քանի վերաբերյալ։ Okay, այս մի կտորա, որ այդքան էլ հիմա page object-ի հետ այդքան կապ չունի, ինքը global testing-ի selenium-ական ինչ-որ բան է, որ եթե իմ token-ը ինչ-որ մեկը լստելա, սա կրկնություն կլինի, որովհետև իրան միշտ կպցնում եմ հետևից, ավելի շատ այնպես որակական առումով լավացնելու, ինչ-որ բան լավացնելու համար։ Լիքը մարդիկ ինձ ասում են, այդ selenium-ը օգտագործել են բանի պետք չէ, վերջնին տեստերը ֆելեր են ու ամեն անգամ ասում ու ամենաառաջի հարցը, որ ես գիտեմ, որ դրական պատասխան եմ ստանալու, ինչ է, որ սելենում ես օգտագործում, դե սելենում մեկ, ասես ID-ի է, էլի, ասես մի հատ add-on է քաշում, ասես record-ը սանում, հետո գցում ես մի հատ class-ի մեջ run-ը սանում, okay, այդ parza որ fail կլինի, դրա համար պետք է մոռանալ այդ սելենում մեկի մասին, պետք է մոռանալ, չի աշխատում, ասեմ նկար կա։ Չէ, այդ չէր։ Հա, այս չի, բայց այս է։ Վերջինն հասանք։ Սելենում մեկին պետք է մոռանանք մենք։ Սելենում մեկը իրականում եղել է էքսպերիմենտ, հա, ինչ որ մեկը տենց մի հատ բան է սարքել, add-on է սարքել, որը որ տենց հավես է եղել, record-ը արել, ինչ որ կոդ է գեներացրել։ Հետո այդ Simon-ը ով որ գրել է web driver-ը, ինքը աշխատում է ժամանակ Facebook-ում, իրանք սկսել են օգտագործել, սկսել են ինչ-որ web driver գրել, որը որ add-on-ը փոխարինում է lib-ով։ Ու սկսել է հաջողության հասնել։ Ու այս իրականում այդ bye-bye Selenium-ը գալիս է այդ Simon-ի token-ից մեկից, որ ինքը ամեն best practice ասում է, այս Simon said։ Ահա, եթե Selenium-ը այդ բաներում ֆորումներում նայեք, միշտ գրում են, որ ինչ-որ մեկը չի կարող հիմնավորի խիտ այնց անի, վերջում միշտ գրած է Simon says do that։ Simon-ը web driver-ը սարքողն է։ Երբ որ framework, ահա, հիմա էլ մեկը կորցրինք։ Հա։ Այդ record-ի տեստերը հիմնականում շատ նուրբ տեստեր են, հա։ Են վատ խրուստալ է, նոր սկպտես կջարդվի, էլի, այդ Selenium տեստերը տես մայ ցանկացած բան application-ում ուրեմն լոգիկայից դուրս փոխվեց, իրանք միանգամից բան են fail են անում, այստեղ երկու տարբերակական պետք է նորից record անեք, կամ այդ գեներացված շատ վատ կոդի մեջ պետք է փոփոխություն անեք։ Okay, այս բանից խուսափելու համար հիա թարց գնում։ Չէ, թարցը սխմում իրականում։ Մյուս խնդիրը common failure, որ իրանք մոտ վերջում Selenium-ով ինչ որ բան անելը fail-ալ լինում, այդ framework-ը չսարքելն է, հա։
framework սարքել է այդ նույն page objects pattern-ով սարքելն է, հա, page-երը սարքել setup-ը առանձին անել եւ այլն եւ այլն։ Ու սովորաբար test-ը գրում են, test-ից միանգամից driver-ից կանչում են get-ը, հա, SR-ը, NR-ը, ու ասենք ամեն test նույնը իր URL-ը եւ այլն եւ այլն։ Այդ տարբերակում մենք էլի վերջում երբ որ հասնենք մի 1000 տեստի fail-ը անել project-ը, որովհետեւ այդ unmaintainable suit ենք սարքելու։ Ու օգտագործեք Unix selector-ներ։ Լիքտենս խոսակցություններ ալնում, ասում են, բայց որ չկա էս, ի՞նչ անեմ, հա։ Վերցնում եմ, ասենք, չգիտեմ, մի հատ սելեկտոր, որով 3 հատ էլեմենտ է վերադարձնում, ու վերցնում եմ երրորդը, որը որ շատ մեծ հաջողությամբ բաղը կարող է փոխվի, որովհետև ինքը unique չի ու ID չի էս։ Ամենադրա ամենաառաջի լուծումը այն է, developer-ների հետ մոտ եղեք մի քիչ, հա, որ չկա, գնում ես ասում ես մի հատ դիր, մի հատ ID tool, որ ես այն unique վերցնեմ, որը որպեսզի վաղը մյուս օր այդ փոքր քայլով վաղը մյուս օր մեծ գլխացավանքից մենք խուսափենք։ Ու ես երբ որ Գերմանիայում եմ, այնտեղ մի հատ թիմի հետ աշխատում եմ, իրանք սկսել ենում suite-ը retry-ը։ Հա, ասում եմ click արա, որ չի լինում retry արա, եթե չի լինում retry արա ու 30 հատ retry cycle ա դրած, որ 30 անգամ retry արա, որ չլինի նոր տեստը fail-ը լինի։ Այդ կատաստրոֆա, այս մի հատ եկա բաներ, այդ ունեին ընդամենը 70 տեստ run-ը լինում 2 ժամում։ Շատ абսուրդի ժանրից էր, էլի։ Դրանից հետո էսի մտցրել եմ, որ retry բաբշե չանեք։ Եթե retry ունեք, ուրեմն խնդիր կա հաստատ։ Պետք է այդ խնդիրը գնանք լուծենք, ոչ թե բան what workaround-ով գնանք։ Ու մեկ էլ մի փորձեք ավտոմատացնել այն, ինչը հեշտ չի ավտոմատացնել։ Հա, ավելի լավ է ինչ որ կետ մնա, որպեսզի manual run-ը լինի, քան թե դուք, չգիտեմ, լիքը բաներ անեք, լիքը կոդ գրեք, ինչ որ բան ավտոմատացնեք, թանկ ու գրակ, հա, ինքը երկար run լինի ու վերջում ես այնքան օգու չտա, ինչքան որ ասենք ամեն release-ից առաջ մտնես մի հատ click անես, դնաս այդ action-ը եղավ թե չեղավ։ Մեկ էլ ամենակարևորը է, տեստերը պետք է run լինեն միտեղ։ Հա, լիքը գորն հանդիպել էր, հա, տենց բան կամ խոսում եմ, լիքը տեստ կար, բայց ոչ մեկ run չեր անում։ Եթե գրում ենք տեստերը, պետք է run անենք continuous integration-ում, ու անդադ այդ report-ը ստանանք, ու մի հատ fun բան կա, ասենք automation query, որպես developer in test, այս մասնագիտության մեջ ամենաշատը ես սիրում եմ այդ տեստերը, այդ ցխել ու ցխված տեստերը դզել։ Ամենահաճելի զգացողությունն է, որ 300 հատ տեստեր ֆելնում, դու ինչ-որ մի հատ sense focus ես անում, այդ 300 հատը սկսում է փասլն էլ, էլի, այդ ամենա fun edge-երից մեկն է։ Ու այսքանը խոսալուց հետո we are hiring։ Հենց իմ թիմում տեղ ունենք automation QA-ի, ունենք Java developer position-ներ, automation մի քիչ բան եմ արել, էլի, կողմնապահություն եմ արել, որը իմ թիմից է, ստեղ վերել եմ, ով որ հետաքրքրված է կարա ծանոթանա, CV-ի կարա կուղարկեք, մենք անպայման ուշադրություն կդարձնենք։ Իմիջիալյոց մեր hiring process-ը մի քիչ երկարացնենք, որ barcamp-ից հետո ունի վերջնական resolution, ինձ որ շանսերը մեծ են, կարա վերցնեք, եթե հարցեր ունեք, ընթացքում ինձ տալ։ Ու այդքանը։ Եթե ինչ-որ հարցեր ունեք, շատ ուրախ կնեմ դեր հարցերին հիմա պատասխանել։ Կարա լինի տեստինգից, ավտոմեշինից, ոչ սելենումից, որտեղ արդեն որոշում եմ սելենումի մասին էլ չխոսալ։ Իսկ ասցիկ suite ունեք 8000 տեստ։ Ինքը ինչ environment-ում առանձնանում էլի։ Իրանց մենք հիմա run ենք անում Amazon server-ների վրա։ Այսքան Selenium Grid-ը հավաք է, run եք տալիս Amazon-ի վրա։ Selenium Grid-ը շատ լավ բան է, բայց մենք workfront-ում չենք օգտագործում, որովհետև մենք ունենք մեզ թույն մի հատ DevOps-երի խումբ, հա, առանձին թիմ, որ սարքում է այդ environment-ները, ու իրանք շատ լավ բան են արել, այսինքն մենք երբ որ տեստերը տալիս ենք տալում, ոնց որ արեստական grid են սարքել։ Բաժանել են node-երի ու մի node-ում մի thread առաննում, բայց իրականում իրանք ոնց որ 10 քանի thread run են անում։ Տեստերի suite-ը վերցնում է, բաժանում է 10 մասի, տալիս է այդ node-երին, ու այդ node-ը run։ Ինքը արեստական grid է։ Ինքը կարանք նույն բանը անեն grid-ով։ Մենք չենք եկել այս լուսմանը, այդ եղել է մոտավոր 6 տարի առաջ, երբ որ Selenium Grid-ը support չեր անում Internet Explorer-ը։ Այդ շատ հին է։ Այդ բլը դավնային problem։ Հա, մի վեց տարի առաջ ստիպված մենք պիտի մի ձև run անենք, որտեղ մենք E8 էինք այն ժամանակ support անում, որ մի քիչ абսուրդ էր էլի։ Դրա համար այդ DevOps-ին տենց task տվեցին, որ պետքա մենք ունենանք
տենց գրի դա նման ինչ որ բան, որ մենք մեր սա բրաուզերներ վրա կարանք ռան անենք։ Հա, այսինքն ինքը տաբեր, այս Windows-ները տաբեր բրաուզերներով ռան անում։ Ինքը Ubuntu-ի վրա է ռան անում այս պահին, մենակ իեն գնում է Windows։ Հա, մեր suite-ը ոնց որ սակած անենց, որպես ինքը ռան անի Firefox, Chrome ու Internet Explorer։ Այդ արդեն based on customers usage-ս է, էլի։ Հա, իսկ ինչքանով այլ նկատ պատակամա, ասենք Chrome-ի տակ ստուգել, բայց Linux Chrome-ի։ Այսինքն իշխանով են անցել նույնը Windows-ի հետ։ Դա ինչ որ բան, հա, սովորաբար ամենակիչ difference-ը ունի Chrome-ը։ Հա։ Շատ քիչ է, այս 6 տարվա մեջ երևի կարա մատերի վրա հաշվեմ, որ ինչ որ բան աշխատել, ասենք Windows-ի Chrome-ի վրա ու չի աշխատել Mac-ի Chrome-ի վրա։ Կամ հակառակը, էլի, անին ավելի շատ է տեստին կարևոր շնտում, ձեռով ինքն ավելի շատ ավելի բան հստակ ինֆորմացիա կտա։ Սա շատ չի, որ մենք դրա մասին սկսենք մտածել, որ իսկ Windows-ի վրա դու այդքան ռան անել է, դա մեծ ռեսուրսներ է, դանդաղ է եւ ամեն ինչ տարբան։ Մեր իսկ վիճակագրության հիման վրա որոշել ենք դենց անել։ Ուրիշ հարց ձայնս ապ ձայնի համար հարցը այդ որ iframe-ի հետ կապված ASCII կոնկրետ սպասում եք iframe-ին կամ ինչ որ կոմպոնենտին ոչ թե ամբողջ բիժին դրա loadable component-ը հետ ահա դա դրականությունը ինչու՞ն է այսինքն սովորաբար օրինակ հենց iframe-ի օրինակով եթե նայենք iframe-ը external ինչ որ URL-ա չէ բացում փոքր պատուհանի մեջ քո edge-ը արդեն էլ loadable-ա լինում բայց դեռ iframe-ի ներսի content-ը loadable չի լինում ու որպեսզի դու կարողանաք այդ iframe-ի մեջ հասկանալ ճիշտ բանա եկել թե չէ, պետք է սպասեք, որ այդ iframe-ի մեջ վերջնականապես լոգվի։ Ու եթե օրինակ նա iframe-ի մեջ ինչ-որ ուրիշ web page-ա բացում, որտեղ որ լոգո կա, դու կարաք սպասեք այնքան, մինչև որ iframe-ի մեջ այդ լոգոն visible լինի։ Ու շարունակեք տեստը շարունակել, այսինքն այդ iframe-ի մեջ ինչ-որ բան անել կամ չանել, ֆոնտիկը։ Ну, ինքը iframe-ը մի օրինակ է, բայց կարա ասենք լինի Ajax ինչ-որ color-ի սպասելու համար կամ, չգիտեմ, Angular JS-ով գրած կտորի համար եւ այլն։ Հմ։ Դառնցին փորձնի գրի։ Ուրիշ հարց։ Հետագայում հարցեր տալու համար հասանելի եմ եւ mail-ով, եւ Twitter, LinkedIn։ Տանկրաս բարակայում կարող եք հարցեր գրել, ես presentation-ը կտամ, չգիտեմ, organizer-ն է share-անում, թե չէ։ Հա, վերջում։ Հա։ Սա կտամ իրանց այս presentation-ը հասանելի կլինի, presentation-ի հետ կտամ նաև GitHub-ի link-ը, որտեղ որ այդ բոլոր կոդերը գրված է, որ կարող եք օգտագործեք։ Ու Barcamp-ի ժամ։ Հա, եթե չգտնեք կամ չոր բան, ինձ գրեք, ես կտամ link-երը, հա։ Իմ այս նույն presentation-ը իմ slideshare-ում կա։ Իրամոթ link-երը։ Ձեր եթե ուրիշ հարցեր չունեք, ասենք